գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, մեր գործընկերներն արդեն անդրադարձան այսօր տեղի ունեցած իրադարձություններին, ես նույնպես ուզում եմ անդրադառնալ այսօրվա լայնամասշտաբ հարձակման ԱԳՆ-ի նկատմամբ, ինչ տեղի ունեցավ առավոտյան, որոշ մարդիկ, որոշ բորբոքված և բարկացած քաղաքացիների հետ հարձակում գործեցին արտաքին գործերի նախարարության նկատմամբ և դա ներկայացեցին որպես մեծագույն ձեռքբերում։ Ես ուզում եմ բոլորին տեղեկացնել, որ յուրաքանչյուր պետական պաշտոնյա, այս ավելի ճիշտ ազգային ժողովի պատգամավոր հանգիստ կարող է մուտք գործել ցանկացած պետական կառույց և իր հանդիպումներն անցկացնել։ Սակայն, երբ դա տեղի է ունենում այս խուլիգանական ձևով, որևէ կերպ, որևէ ընկալում չի կարող ունենալ։ Ուզում եմ նաև ձեզ տեղյակ պահել, որ այս նույն պատգամավորների գործընկերուհի Ագնեսա Խամոյանը հանդիպում էր խնդրել արտաքին գործերի նախարար Միրզոյանից և հանդիպել էր նրա հետ, ստանալով իրեն հուզող պատասխանները։ Ես կարծում եմ, որ Արադ Միրզոյանը բարի կգտնվի և ձեզ հետ նույնպես կհանդիպի, եթե դուք քաղաքակիրթ ձևով հանդիպում խնդրեք և պահանջեք ձեր հարցերի պատասխանները։ Սակայն ոչ, արտաքին գործերի նախարարի հետ կապված դուք ունեք ձեր մոտեցումները, այն ձեր գործընկերները դրսերում, այն որ գնում են Թուրքիայի դրոշ են նվիրում Արադ Միրզոյանին կամ ինչ-որ ծաղիկներ են նվիրում, երևի պիտի պատասխան դրանել ձեզ Թալյաթի բեղերից նվիրեն մարդիկ ի նշան ձեր պատմական բարեկամության և դաշնակցային հարաբերությունների, որ դուք ձեզ ավելի հարմարավետ զգաք։ Կամ երբ Ղազինյանը Բրյուսելյան հանդիպումից առաջ ինչ-որ 7 կետանոց հայտարարության նախագիծ է դնում իր էջում, ասելով, որ Բրյուսելյան իր աղբյուրները իրեն տեղեկացեցին, որ նմանատիպ սրբագրումներ պիտի տեղի ունենան և փաստաթուղթ պիտի ստորագրվի, հետո չի էլ բարեհաճում ներողություն խնդրել նմանատիպ կեղծ և զզվելի տեղեկություններ հանրության մեջ տարածելու համար և շարունակում է հանգիստ սրտով ասել, որ Բրյուսելյան դավադրություն։ Ես հասկանում եմ, որ դուք ունեք արդեն այդ քաղաքականությունը, որ պիտի բոլոր կարևոր իրադարձություններից առաջ ստահոտ, կեղծ, զզվելի, ստոր ստեր տարածեք և դրանով հանրության մեջ ինչ-որ կարծիքներ և նախատրամադրվածություն առաջացնեք և դրա համար ուզում եմ առաջարկությամբ հանդես գալ և կարծում եմ, որ այս ձեզ երկու խմբակցությունները կարող են միավորվել մեկ դաշինքի շուրջ, որը կարող եք անվանել քաղաքական բայղուշների դաշինք, դա շատ լավ համապատասխանում է ձեզ և մի փոքր հուշում էլ անեմ, տեղ կմտնեն Հայաստան դաշինքը և պատիվ ունեմ դաշինքը, պատիվ ունեմն էլ ըստ երևույթին շատ վատ է զգում, որ իրենց հապավումը պույ է և այդ քաղաքական բայղուշների դաշինքի հապավումը ավելի համապատասխան, ավելի հեշտ կհնչի և գոնե պույից կազատվեն, այլևս չեն ամաչի, որ իրենց պու են ասում, այդ քաղաքական բայղուշների հապավումով կարող եք արդեն շարունակել ձեր քաղաքական բայղուշությունը, բայց ուզում եմ ձեզ հիասթափեցնել և մի վատ լուր ասել, մարդիկ վաղուց ձեզ չեն հավատում, ձեզ լուրջ չեն ընկալում և ձեր բոլոր հայտարարությունները, պատմությունները և կանխատեսումները արդեն անեկդոտների և զավեշտալի պատմությունների աղբյուր են դարձել մարդկանց մոտ։ Շնորհակալություն։ Հաջորդելու համար Լիլիթ Ստեփանյան, խնդրեմ։